Քույր ջան, բարով եկեք։ Պապային իր առաջինը տեղյակ պահել, որ պա, երեք հատ տանկ են խփել։ Նու, ճիշտ ասած, մի պահ հուզվեցինք, հետո ուրախացանք, կարող ենք ասել, մեծ ցնծություն ապրեցինք էլ, որ մեր հայրենիքի համար ինչ որ մեր երեխեն ինչ որ ներդրում ներեցել ի օգուտ հայրենիքի։ Փառք Աստծո, վեց անգամ բարձրացել եմ, չորս անգամ կրակել եմ, երեքը խոցել եմ։ Ընդամենը ամենաառաջինն եմ, ցանկացել նշանակեցին, ու ընդհանուր հաշվով 30 րոպեների ընթացքում հետախուզական տվյալներով խփել ենք երեք հատ հակառակորդի մարտական տանկ, իրենք անձնակազմն հետ միասին, հետո արդեն երրորդ տանկը խփել ենք, ուրիշ անձնակազմ էլ ա եղել իրանց մոտ, նկատել եմ ես, բայց չեմ կարողացել հաշվել, էլի քանակը, որովհետև արդեն արագ-արագ սկսում ենք աշխատել։ Մեր հայրերը եկալ են այս հողը իրենց այրան գնով, մենք հենց իրենք չենք կարող, թողենք, հետ եկանք, որ իրանք գան, հեշտ ու հանգիստ վերցնեն։ Իրանք էլ էդի տենց են մտածում, բայց գալով, հասնելով դիրքեր, տեսան հակառակը ու ինչ որ գործողություններ անելու, ձախողելուց հետո հետ քաշվեցին և ինչպես նաև հայ ազգը, այդպես էլ կրկնակի անգամ իրենք զարմացած են մնացել։ Այդ 10-20 տարեկան հայ զինվորը կարողացավ այդպես մարդ վարել, այդպիսի պահել են սահմանները։ Դե հանկարծ մեկի Ադրբեջանը նորից սկսեցին գործողություններ ձևավորելու միանշանակ։ Ես էլ, իմ մյուս տանկը փող ընկերն էլ, այն մյուս ընկերներս էլ հավաքվելու ենք գնանք։